Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, տիկնակետ պարոնայք, տարի սկզբին Հայաստանի Եվրոպական կուսակցությունը առաջարկում էր պետական օրակարգ դարձնել Եվրոքվե գաղափարը. 9 շաբաթ առաջ հենց այս ամբիոնից ես առաջարկում էի հանրակվե, ժամանակը շատ արագ է շարժվում, աշխարհակաղակական և ներքաղաքական պատճառներով այսօր սա պետական օրակարգ է։ Ես կկենտրոնանամ 3 հիմնախնդիրների վրա։ Առաջինը, ինչն է, որոնք են հիմնական պատճառները, ինչու է մեզ պետք հանրակվեն և ինչու է Հայաստանին պետք Եվրամիությունը։ 1950 թվականին Ֆրանսիան և Գերմանիան ստեղծեցին Եվրամիության նախագիծ համարվող Երկաթե և Ածուխի միությունը, դրդված լինելով հետ պատերազմյան ավերված Եվրոպայի տնտեսական վերակառուցում, ինչպես նաև ավերված քաղաքական երկխոսության անհրաժեշտությունից, դրան հետո միացանալ երկրներ և դրդապատճառները տարբեր են։ Սկանդինավյան երկրները հիմնականում քաղաքակրթական պատճառներով, Բրիտանիան մտավ, հետո դուրս եկավ Բրեքսիթի միջոցով դրդված աշխարհակաղակական նկատառումներից, հարավային Եվրոպան, Իտալիան, Իսպանիան, Պորտուգալիան, հետո նաև Բալկանյան երկրները մտան Եվրամիություն տնտեսական նպատակներով։ Բալթյան երկրները, Լեհաստանը, իրենց ինքնությունը քաղաքական հաստատելու։ Հայաստանը ձգտում է Եվրոպա անվտանգության խնդիրը լուծելով, նախ և առաջ։ Իհարկե դա միակ խնդիրը չէ, բայց գլխավոր խնդիրն է անվտանգությունը, ընդ որում անվտանգությունը իր մեջ ներառում է ոչ միայն ռազմական շերտը, այո, իհարկե, նախ և առաջ մենք պետք է պարտավորենք ապահովել մեր երկրի, պետության, մեր երեխաների անվտանգությունը, ֆիզիկական գոյությունը ազգի, պետականության պահպանումը, և միայն Եվրամիությունը կարող է դա ապահովել, հիմա դա արդեն պարզ է, Եվրամիություն, հետագայում նաև ՆԱՏՕ-ն, բայց դա, կրկնում եմ, անվտանգությունը բազմաշերտ հասկացություն է, դա ժողովրդավարության անվտանգությունն է, քաղաքական անվտանգությունը, դա ընտանեկան անվտանգությունն է, կանանց իրավունքների առումով, երեխաների առումով, դա իրավական անվտանգությունն է, քաղաքացու պաշտպանվածությունն է, այսինքն անվտանգությունը դա ոչ միայն բանակն է կամ զենքը։ Երկրորդ պատճառը, որի մասին այդքան շատ չի խոսվում, բայց որը իրականում շատ ավելի խորն է, դա արժեքային համակարգն է։ Մենք ոչ թե աճուրթի ենք գալիս սակարկելու, թե ինչ է տալու մեզ Եվրոպան, ոչ, մենք գալիս ենք այնտեղ, որտեղ կիսում են, հարգում են մեր արժեքները, մեր մշակույթը, մեր լեզուն, մեր ինքնությունը։ Եթե չկա դա, ինչ իմաստունի ունենալ պետություն։ Երրորդը, մենք այստեղ գրեթե չենք խոսում ինձ համար, և կարծում ձեզնից գոնը շատերի համար, կարևորագույն հարցի մասին, Արցախը, Արցախի հիմնախնդիրը, հայերի վերադարձի իրավունքը Արցախ և պատմական հեռանկարում Արցախի վերադարձը հնարավոր է միայն այն դեպքում, եթե Հայաստանը լինի եվրաինտեգրված Եվրամիության և ինչու չէ նաև ՆԱՏՕ-ի անդամ, որովհետև հենց հիմա ՄԱԿ-ի գլխավոր քրեական դատարանի, ՀԱԳ-ի դատավճիռն է, միակ, բայց նաև կարևորագույն իրավական հիմքը, որը իրականացնելու դեպքում հայերը կունենան Արցախ վերադառնալու ազատ և անվտանգ իրավունք։ Հիմա չծավալվենք վրա, բայց ես պնդում եմ, մարդիկ, ովքեր խոսում են Արցախից, կուրծ կենծեցում,
ու միա ժամանակ ծածանում են ռուսական դրոշը կամ թաքցնում են դա, բայց դեմ են ევրոընտագրմանը, իրականում դեմ են Արցախին, դեմ են Արցախի հայկական հեռանկարին, էլ չեմ ասում, որ իրանք դեմ են Հայաստանի Հանրապետությանը։ Այս գարնանը մեծ ծառատունք էր Երևանում, ինչպես միշտ, դա և լավ և վատ կողմեր ուներ, բայց դուք նկատեցիք այդ սոսինների, կաղնիների, բարդիների կողք տնկում են երկաթեսյուներ, որովհետև փոքր, ճկուն, երիտասարդ ծառը չի դիմանա մեր շոքին, մեր ցածր կենցաղային մշակույթին, պաշտպանություն է պետք այդ ծառին։ Ահա ինչու մենք այսօր փորձեցինք մտցնել և արորակարգը թույլ չտվեց մեզ մտցնել եվրոպական դրոշները, որովհետև հայկական երագույնի կողքը, Եվրոմիության դրոշը, դա հենց այն երկաթեսյունն է, որը պաշտպանելու է մեր երիտասարդ ժողովրդավարությունը։ Շնորհակալ եմ գործընկերոջս պարոն Բաբաջանյանին, որը բերեց այդ դրոշը, դա այն չի, որ ես քեզ նվիրեցի երկու օր առաջ։ Երազանց, մենք արդեն համագործակցում ենք, ես հպարտ եմ, որ մենք այսօր կարողացանք այնուամենայնիվ բերել այստեղ այս դրոշը, կրկնում եմ, առանց այս դրոշի մեր երագույնը անվտանգ չէ։ Հայաստանը Եվրոպա է, Հայաստանը հարավ արևելյան Եվրոպայի առանցքային երկիրն է դառնում այսօր, և դա մեզ հնարավորություն է տալիս մեր պարտությունը վերածել ապագա հաղթանակների։ Շնորհակալություն։